Всем доброго утра или утречка, как пожелаете. У нас новый день, новые приключения. По пути мы остановились в Старбаксе, как обычно, кофе на дорогу. Угонацинки, знаешь, Вовур? Часинк, чей уренгеналу? Чей часинк, апрекетенал, минкель чей гиденк уренгеналу, ин часинк? Баурес гиналу, чей гидес уренгеналу. Че, она пара катан имес. Let's go! Ամենատան քաղաքն ենք գնում աշխարհում, ամենատանգերից մեկը, ամենաթույն քաղաքներից մեկը, բայց ամենավատ եղանակ ունեցող քաղաքներից մեկը, բայց ամենակոնտրաստային քաղաքներից մեկը, որտեղ լիքը փողափռում։ Վալիկ ջան, у нас дилижане. В кухне открываешь простой кран, вода течёт. Второе место занимает в мире. А первое в Ереване, да? Нет. Սան-Ֆրանցիսկո։ Էհ, Սան-Ֆրանցիսկո։ Բայց դա իսկականից տենց, հա։ Սան-Ֆրանցիսկո, ԱՄՆ, Կալիֆոռնիա, ամենագեղեցիկ ու տարբերվող քաղաքներից մեկը։ Անունը ստացել է կաթոլիկ Սուրբ Ֆրանցիսկոյի պատվին։ Ասում են, այստեղ բնակվում են 3 միլիոնից ավելի մարդ։ Տուրիստական հոսքը տարեկան 8 միլիոն եւ ավելի։ Սան-Ֆրանցիսկոն համարվում է 50 բլուրի վրա կառուցված քաղաք, բայց չգիտես ինչու, ինչքան հաշվում ես, 7-ն է։ Մինչև Սան-Ֆրանցիսկո կոչվելը, այն անվանվել է Խերբաբուենա, որը թարգմանաբար նշանակում է լավ խոտ։ Օրինակ, ո՞նն է քեզ հոգե հարազատ, Սան-Ֆրանցիսկո թե Խերբաբուենա։ Խերբաբուենա։ Իհարկե, խոտն ու բուսականությունը լավը կլինի, քանի որ տարվա մեծ մասը ամպամած է ու խոնավ։ Որքան էլ տարօրինակ է, բայց քաղաքը քարակուսի է։ 11 կիլոմետր երկարություն, 11 կիլոմետր լայնություն։ Սան-Ֆրանցիսկոն համարվում է ԱՄՆ-ի ամենաթանկ քաղաքներից մեկը, եթե ոչ ամբողջ աշխարհի։ Միջին ապրողի ամսական ծախսը Սան-Ֆրանցիսկոյում կազմում է մոտավորապես $4,000, տուրիստի մեկ շաբաթվա ծախսը մոտ $3,000։ Մտածեք, դուք գալիս եք ապրելու, թե որպես տուրիստ։ Բայց ինչ կարգավիճակով էլ որ գաք, իմացեք, որ դուք գալիս եք աշխարհի ամենագեղեցիկ քաղաքներից մեկը։ Ահա, Սան-Ֆրանցիսկո։ Տարբերվող, գեղեցիկ, գրագետ, ցուրտ, հաճելի, շնչող։ Սան-Ֆրանցիսկո очень колоритный город. Проезжая, видишь людей одной расы, совсем других, третьих. Зачем я этот телефон держу в руке? То одни китайцы, то одни японцы, то разные люди, разная культура. Все приезжают сюда со своим ящиком и со своими культурами, приходят и создается уже что-то новое. Много интересного, много есть что посмотреть. Не успеваешь насладиться чем-то. Дома разного цвета, мосты. С первого раза, может быть, ничего не поймете, потому что очень много всего. Каждый раз я получаю удовольствие, как будто к себе в Ахалкалаки приезжаю. Ոսկե գելես Սան-Ֆրանցիսկոյից? 3 անգամ. 4 անգամ արդեն։ Շատ սիրուն է, ես կասի աշխարհի ամենասիրուն քաղաքներից մեկն է։ Այո, սիրուն է, սիրուն է, ես բան չասի, բայց եղանակը գալիս է դուրդ։ Չէ, չէ, погода ж там вообще, да, ни о чём։ Բայց նաև բանն է, չէ, ամենաթանկ քաղաքներից մեկն է, այնտեղ բավականին թանկ ամեն ինչ։ Կամ բոմժեր, ահա որ շատ, ու կան լիքը միլիոնատերեր։ Այդ է կոնտրաստը, я думаю։ Օրինակ, փողը ամենալավ բանն է, թե ամենավատ բանն է, քո կարծիքով։ Ես կարծում եմ, որ ամենալավ բանն է։ Ու ամեն ինչ, որ մենք անում ենք, որ լավ ապրենք։ Բայց փողը հոգուն խանգարում է, չէ՞, մենք պրոբլեմ ունենք հոգու հետ։ Հա, բայց առանց փողի ոչ մի բան չի կարա։ Ո՞վ ասես քեզ։ Օրինակ, նոր Սունո մամայի հետ էր խոսում Շամշադին, ասի ո՞նց եք, ասես հրաշալի, կարալյոք ունենք, ամեն ինչ ունենք, տենց էլ ասենք իմ հոպարը, որ Ղարաբաղ գնում է, ասես դու ոչ մի պենիկ կարիք չունես։ Չէ, իմ մոտ գիտես ո՞նց է խոսքի։ В принципе, я знаю, какой мне нужен заработок, чтобы хорошо жить. Давай, ичка. В месяц. Давай. $100,000. Абе, кангнес. Каруга кангнес ичне, месяц. Че? Ինչ ես անելու 100 հազարը, հետաքրքիր է։ Ես ասեմ, 100 հազարի մեջ խոսքի իպոթեքա եմ դնում, ավտոն ամեն ինչ, չեմ ասում մենակ ուտելու։ Չէ, հետաքրքիր է, դու ասում ես 100 հազար ամիսից փող ա պետ, օքեյ, 100 հազար, ես էլ ասում 15 հազար ինձ հերիք ա։ Արի հասկանանք, մոտավորապես ինձ հետաքրքիր է։ Խոսքի եթե ես ամսական 100 հազար աշխատեմ, պետք է կարամ ինվեստ անեմ հետաքրքիր պրոյեկտների մեջ։ Բայց ինչի 100 հազարի դեպքում կարող են մի միլիոն ասել։ Չէ, կարող է, եթե հասնեմ դրան, արդեն մտածեմ, չէ, 100 հազարը քիչ է։ Միրոպե, ժողովուրդ, հիմա ինչ կոնկրետ ինչ հարցնա, փողի քանակը,
Չէ, ուզում հասկանամ ինչքան է մարդուն պետք էստեղ, որ ինքը երջանիկ լինի։ Բայց երջանկությունը փողով չի որոշվում։ Եկեք փողեն մի ուրիշ ձևն այնք, հենց մի պատկերացրեք փողը, որ ասում ենք, դա այդպես թուղթն է։ Փողը դա հնարավորություն է ընդամենը։ Այսինքն որ այդ հնարավորությունը, այդ էներգիան դու կարաս ինչ որ բանի հետ փոխես, այսինքն դու գրում ես մա Starbucks, քո աշխատած, որ դու աշխատել ես այդ էներգիան։ Տալիս ես, իրանք ես աշխենյան տալի դրա դիմաց։ Փողը տալիս ես, որ մի բան զգաս։ Հիմա ամեն ինչ դրա համար է։ Բայց ինձ շատ հետաքրքիր է դա 15000 դոլարը սակայն ո՞նց է ծախսելու։ Այսինքն, տան վարձ ասենք 4-5000 դոլար, ասենք լավ դում։ 2000 ավտոների ապառիկները մուծում ես։ Այդտեղ 7։ Ինշուրանս մի 1000 դոլար, 8։ Ուտել եմ 2000 դոլար, 10։ 5000 դոլար ինձ հերիք։ Ինչ եմ անում։ Ինչ եմ անում։ Միգուցե մարտիկան իմ ասեն, արա ես ինչ ես խոսում այդ տղաբան, բայց ես ինքս հիմա 40 տարեկան որ դարել եմ, հասկացել եմ, որ ստոպեր պիտի տաս, որովհետև այդ փող աշխատելը քո կյանքից լիքը բան է տանում, եւ ժամանակ, եւ էներգիա, եւ ստրես, այդ ամեն ինչ իր հետ, ամեն աշխատած դոլարը էներգիա է տանում քեզնից։ Ես ես չեմ ուզում արդեն չափից շատ փող աշխատեմ, որովհետև չեմ ուզում այդ էներգիան ծախսեմ փող աշխատելու վրա, ուզում ծախսեմ իմ ընտանիքի վրա, պուտիշեսվեի վրա։ Okay. Если, допустим, больше будет приходить, чем 15. Представьте, например, завтра просыпаешься, уже 25 месяцев зарабатываешь. Что будешь делать? Աշխարհի ցախ փողերը աշխատիկ ժողով։ Փողի թեման էս ինչ մի հետաքրքիր թեմա էր, էս ինչ մի մտավ։ Խոսքի ես որ ասում եմ 100000 դոլար ուզում եմ, հարցը ի՞նչ որ ես կմեռնեմ, եթե չաշխատեմ այդ փողը։ Но желанная сумма у меня такая. Շատ լավ է։ Որ 100000 աշխատես, 10000 կտաս ինձ ամիսը։ Ինչ ունեցած ազատություն է փողը, ինչ տեսած աշխարհն է փողը, իմ սիրելի թշնամին է փողը, իմ ատելի բարեկամն է փողը, փողը, փողը։ Այսօր հասցանք վերջին գեղեցկությունը։ Բայց ցուրտ է։ Что за масштаб? Մի հատ քին ստեղ երեխայա բերել։ Մի հատ չէ, երեք, բայց շատ հետաքրքիր մոստա։ Golden Gate։ Այս կամուրջը Սան Ֆրանցիսկոյի խորհրդանիշն է, կարմիր գույն ունի։ Այն պարզվում է էներգիա, այլ գրունտ, որը պաշտպանում է կամուրջը էրոզիայից ու խոնավությունից։ Ճարտարապետի կարծիքով դա յուրահատկություն է տվել կամուրջին, եւ նրա որոշմամբ գրունտը մնացել է որպես ընտրված գույն։ Արա Ալկատրաս։ Գիտես որ այդ Ալկատրասի բաները նայում ես, չէ՞։ Ասում են ակուլաներ, չէ՞, լիք ակուլաներ կամա, բայց այդ սա սուտ են ասում։ Այստեղի ակուլաները 99%-ը, ասենք, փոքր են, սորտի են, էլ ասենք, դες բան չեն, բելլա ակուլան չի, ասենք, կամ տուպարելա ակուլա, դες ակուլաներ չեն։ Իրանք ավելի հանգիստ ակուլաներ են։ Շատ է ինչի չեն կարացել փախնել։ Կարաս ասեմ։ Դե որտեվ դա ջրի մեջ տեղնա, ուր փախնես ախ։ Չէ, դե նայ, 2 կիլոմետր է, ես չի որ դժվար է լողալ։ Դե սառը ջուր է, ես ցուրտ է։ Դե սառը չի հարցը։ Ցիրկուլյացիան է տարբեր, այսինքն հոսքերն է տարբեր։ Պատկերացի՞, լողում ասես, մեկ էլ կարող է իրան տանի սենց։ Մի քանի տեղ կրուգավառոտներ կա։ Լավ, օքեյ, դե լոգիկա, լոգիկա։ Հիմա հոսքը դնենք մի կողմ։ Եվ պատկացա դա սառը ջուր է, ու 2 կիլոմետր այդ սառը ջրով մարդկային օրգանիզմը ո՞նց կրալողան։ Ինչի՞ պրինցիպի կարան, հիմա պատկերացնում ես ազատության ձգտումը 20 տարի նստել են, ասենք ինչքան էներգիա մեջ դրա հավաքված կլինի։ Սուր ջան, Համանյանին հարգում ես։ Այո։ Ինձ թվում է, որ այս մարդուն էլ պետք է հարգենք, քանի որ սա Սան Ֆրանցիսկոյի Համանյանն է, հա։ Ժոզեֆ Ստրաուս, այս մոստը գծագրողը, հեղինակ։ Ամեն մեկը մի ստեղծագործ են, էլի, մի բան ստեղծում։ Պատկասում սաղմարդիկ, բջիջներ չէ դարձի, այլ չէ իրացորսանք։ Ինչ լուր բաներ ախոսում։ Այդ հայքը մենք մի հատ մեծ օրգանիզմի մաս ենք կազմում, էլի, ոնց որ մեր մեջ հիմա դիկ օրգանիզմներ կան, իրանք ոչ գիտեն, որ մենք կանք, մեր մեջ պրոստա ապրում ենք։ Մենք էլ մի հատ մեծ օրգանիզմի մեջ ապրում ենք։ Հետաքրիր է, չէ՞, միշտ ինձ այդ հարցը տվել եմ, ասում, ո՞նց կարա մարդը սենց գեղեցկություն սարքի, ու հետո ո՞նց կարա մարդը պատերազմանի սաղ ջարդի։ Բայց դոնել ասում ես 15000 ամսական, 15000 ամսական սենց մոստ ո՞նց պետի սարքի։ Պետությունը թող մտածի, ես որ մոստ սարքող չեմ։ Ապա թույնա կադրը շատ։ Հետո ո՞նց ենք ես գալու ապա։ Իշնում եք ներքև։
Հիմա այդ ենց մնա։ Հիմա ես պտի հերու գնամ, պրոստո շրանք հատել, բայց դենքով ես կոմ, այդ ենց, այդ ենց, գլուխըց միքի չէ հետ։ Ապե գնացի, որ գինին բերեմ նկարեմ ես բանի փոնի վրա, որ տեսնեմ կողքի ավտոն ջարդում եմ, գողություն են անում։ Այդ ավտոյի կողքն եմ նատել լեքսուսա կանգնած, որ բան անում, նա հիմա դեմքիս, ենգերն է էլի, որ ասեցի կխփեն սրանք ինձ, եթե գորգրան էլի։ Արդյոք մի րոպե կանգնեցի, ես իմ աչքով տեսա մի հատ բանով ջարդեց, մի անգամից գցեց իրա։ У меня мозг воспринимал прям секунду, что просто окно разбивают, достают там мой ноутбук, там удаляют весь материал, и у меня вот уже вот здесь сидят 100 тысяч долларов, потому что у меня там материал дорогой. То есть мы банали, кан мы банали. А потом я понял, что это не наша машина. А после бетангавара мы... Тек-ек-ек-ек, шоржник, а? Ты на три? Да. Грустно за людей, которые приехали отдыхать и наткнулись на вот таких вот хулиганов. Не оставляйте ничего в машине. Ну, чтобы ты ушадили, не гели. Հաղորդման հովանավորներ, Michael Francis, հայկական գինին իտալացի լեգենդից, Next Gen Vision, Glendale-ում ճարտարապետական ընկերություն։ Ապել, միատ սելվի արա արի։ Ապել, վրան նենց արա, որ մեշքով ծովը նկարեց։ Արա հերը խոս են գավ։ Արա գիր, ահլա մի ռոպե։ Ուր կծիր դերը խոսը։ Ենգավ, ընդե ներքև անգել։ Ապել, ոնց ենգավ, ես չեմ ջոգում, ապել։ Արա սախ է, հարսանիկ, մարսանիկ, կնունկ, Հապայց որդ ենգավ ջրի մեջ, հա? Իչամ ներքև, ոնց իշնեմ ես ներքև? Ալվայց ես հմա ջրի մեջ չինք է, պրոստ այդ սկալով սենց իչամ։ Ալվայց իչել, հա? Ոստե ես չեմ կարա տեղ իշնեմ։ Ես սեղ չենք կարա իշնենք, պտի եթանք ինչ-որ մի տեղով գա։ Ես մոտավպես գիտեմ որտեղ անգի։ Սավորը կյանք ես սովորսնում ապես սրաները։ Ինչ ես խոսում դու ապել։ Դա ուշադիր եղեք, բան եղեք, ուշանում եք։ Դա եմ անում, հիմա այդ տրավախն է, որ ինձ ասում ես կյանք ես սովորացնում։ Ճիշտ եմ անում, ես ինչի մանայի աղբեջա, որ ընկնելու է, ինչ ես ասում կյանք ես սովորացնում։ Ասելու բան այդ է աղբեր, ինչ ես ուզում ապացես, աչոք ես հավաքում վերա։ Աչոք դու ես հավաքում, 5 րոպեմ ինտերնետ ուշանում եմ, սարքել ես բան, բանա, ուշանում եմ, անպատասխանատու է։ Այն կապորի, որ ուր ես գնացի, աղբեր խոսք էին բանից է ծերինք այն է։ Արեք մտածենք ոնց ենք հանելու, շատ, ինքը շատ բան է, կարող է մի բան վերցնենք, որ քաշենք ինձ։ Ինձ մի հատ բան որ վերցնենք, ոսկ։ Այս մեր շտատիվը չի օգնի մեզ։ Չէ, մի քիչ երկար է պետք։ Աղբեր, դու չես կարա դու ոտով իջնես այդից, բրատ։ Դու պետք է դա ծովի ափից ոտ քայլելով գաս ու ուղղակի հարց է, գտնես թե չես գտնես։ Արա լայսենսըս մեջ նա, արա։ Հա, ոչինչ, լայսենսը կարաս վաստանալից անես։ Ապա դեռ ասում դու չես գտնել։ Ավել լավ է ապել, մի հատ մտնենք Apple-ը, մի հատ թազա հեռախոս առնենք, թափով վաստանավից անենք, կենցանք առաջ։ Դու եթե հեռախոսը մեկը չես գտնի։ Բայց ես մինչև հիմա մտածում եմ, որ Սիրոզը Գրիշա։ Հա՞։ Չի ախպել արա ինչ Սիրոզը Գրիշա։ Տղավարի։ Հա։ Այնա մանարի կտիպես կարաս կտես թե չէ։ Ո՞ր մանգամ խոսքի ձեզ ա տվել։ Ո՞ր ա։ Սարկիզ ասել ա մի հատ մտածենք, մի հատ գրիշ սարկենք ավտոյի մեջ։ Գցել եմ, աղբերս, գցել եմ։ Я реально поверил, что он потерял телефон. Но пока я поверил в это, я думал, как это возможно? 43 года человек, он уже телефон не может в руках держать. Что с ним произошло? Я себе кот перехос, но мало, мэкэ дос. Это с фахтин, я спасу, может, мэкин лаву цуна. Ну, ну, джинсу. Տասերկու է էլի, յոլակը տանես։ Պեսին ասում ես խի ուզում ես 100,000 դոլար աշխատես։ Սենց մարդիկ են հանդիպում խոսքի, դա գնաց մի 1000 դոլար։ Մոմենտ, կտորի սպալիլ սյու էտո սիտուացիո, էտա ռոլ Սուրենա։ Նու, կանեշնա, ակտյոր վտարովը սորտա։
Ему нужно немножко подтянуть. Я должен был с Архисом как-то, ну, создать конфликт. А получается, что не от чего создать конфликт. Он просто уронил телефон. Как я могу конфликт создать? Я не знаю. Իրոպ, ամենակարևորը գիտես որ նա կռիվ չեմ անում, տրամադրություն բացել է դրա մասով։ Ապա տես որ քո հետ էլ անիտո բաներ են լինում։ Որ մեկը 5 րոպե ուշանում ապա էլ ինչ որ հանդիպումից բան։ Մի էլի թեմա սարքի։ Ուշանալը, ուշանալը պրիչում է։ Ուշանալը նորմալ է։ Ոսկի ձերից ընկել, այդի ի՞նչ կա։ Ձերից ընկել։ Իմ ձերից էլ ուդիլնիկն անգի դելնելուց։ Սարքիս ոչ хорошо отвечал, но так как Сурен перебоями работал, знаешь, у него, по-моему, у него свечи там надо поменять, что-то не так у него там. Да, лучше ассоциак, короче. А, я дал, тебе уже типа, шат, лав, розыгрыш. У нас с Архисом не получилось обмануть Оскара, потому что он ахалкеларский, во-первых. А во-вторых, что-то пошло не по плану, поэтому и не получилось. Мы сказали, что мы тратили кинчане, барсаны на Golden Gate, да? Чехол не знает, да? Он скинчер, а с канала уже чехол не как. Это с номером, что барсаны. Если бы он видел вот этот момент, как чехол падает, может быть, было бы лучше. Да, конечно, за смазмазацуном это волберцы, но мы от этого бана дзера, это гжет кадр, если гжет кадр, если гжет кадр. На войне все это джаманакчика, когда на Golden Gate, когда ты не отапушу чунаешься. Բայց հավատացիր, պահկար որ հավատացի։ Հա, իրականից հավատացի, ասում ես ֆոտերը ստողում, ասում ես սյովա, մենք ֆոտերն ատողում, մենք ձերնեն ատողում։ Միայն լավագույն գործընկերներն են աշխատում ճանապարհի հետ։ Next Gen Vision, ուրախ ենք համագործակցության համար։ Այն թիմն ենք, որ ձեր տան երազանքը կդարձնի իրականություն։ Միտք, դիզայն, ոչ ու պրոֆեսիոնալիզմ։ Ամեն մի գիծ, ամեն մի լուծում մեր թիմի կողմից մտածված է, հաստատված ու ստորագրված որակի երաշխիքով։ Մնում է կարծել։ Next Gen Vision Գինեգործության ու իտալական ոգու հրաշալի համադրություն, նոր ասելիք, նոր համ, նոր զգացողություններ, նոր օր, ծանոթացեք Մայքլ Ֆրանսիս, հայկական գինին, իտալացի լեգենդից։ Франциско շատ հարուստ քաղաք է։ Այսօր շատ խոսեցինք փողի մասին։ Вот я сегодня, например, зашёл в финансовый квартал Сан-Франциско, увидел эти здания, увидел этот масштаб. И не могу сказать, что 100 тысяч долларов в месяц – это много. Больше надо. Надо стремиться больше заработать. Джайлен, джайлен. Я сейчас про деньги говорю как про инструмент. Мне очень важно, чтобы мы могли нести пользу для планеты. Что-то грандиозное делать. Как Илон Маск, например, который оставил нас на дороге. Столько всего придумал, человек на космос летает. Как такое возможно? Это какой-то такой закон Вселенной. Если у кого-то есть много денег, значит, он умеет распоряжаться этими деньгами. А у кого нет, значит, человек еще не готов, потому что это мощная энергия. Ты представь сейчас вот миллион долларов. Это очень сильная нагрузка. То есть надо уметь удержать эту нагрузку. Я 40 անցել եմ. Ինչ որ աշխատել եմ, օքեյ աշխատել եմ. Լավ 10 տարի էլ աշխատեցի, 20 տարի, նպատակ, կար աստված իմ ինչը մեռնելու տոնը նպատակ։ Հարի նպատակ դնենք, հանգստանանք քչով կամ ինչքանով որ ունենք։ Будьте счастливы, это самое главное. Деньги заработайте, не думайте про деньги. Хотя мы все думаем про деньги. Мир так устроен. Америка и гитес ищет из Дургалиоск. Гюхка, Овкянуска, Карака, Мега Карака. У Дуамени ничего, кто умес, у Амени что есть умес.
ամեն ինչ լսում ես, ինչքան կուլտուրա կա, որ մենք շփվում ենք, ինչքան։ Կուլտուրաների տարբերությունն է, էլի ամենահետաքրքիրը, որտեղ շենքը հայտ նույն քարան դել կարալի է։ Դնայ այս շենքը, ասենք սարքելա, ասենք, չգիտեմ, ասենք իսպանացիա է, կես սարքը, հա, արխիտեկտուրան։ Հա, օրինակ։ Այս շենքը կարող է եկել իտալացիա սարքը։ Հա, կարող։ Այսինքն բոլորի համար կանաչ լույս է վառած եկել, եղել։ Եկեք զարգացեք։ Չկա ազգություն հասկացություն, այստեղ կա պրոստը մարդ։ Մարդ։ Վերջ։ Ասում եմ, մեր ռժբախտությունը ըստ իս կայանում աներանում, որ մենք կյանքին նայում ենք ոչ թե որպես մարդ, այլ որպես հայ։ Հա։ Երբ որ մենք սկսենք նայել որպես մարդ, մենք լիքը բան, որտեղ մենք հայերս ափդեյթ լինող ժողովուրդ ենք, մենք գիտենք, մենք կարանք ստեղծենք, բայց պետք է հայ չնայենք որպես մարդ։ Դե սկզբից որպես մարդ, հետո նոր կարաս որպես հայ։ Բայց մենք հայավարի ենք, չնայեմ, ծանր, քարակուսի դրա մեջ ենք։ Հա, խոսքի հիմա։ Ու հետո ասում եք ամերիկան ինչա զարգացել, մենք սենց հիշու պրոբլեմ։ Հիմա Սուրենը խի հայավարի սենց անգլոսները դրելա։ Տենում ես ասենք։ Խոսքի արդեն արևը մտելա։ Հա, ի՞նչ անենք։ Կարող եմ աշխերը կարմրածա չեմ ուզում ոչ մի տենա։ Ну что? И это видео заканчивается. Всё когда-то заканчивается, правильно? Շատ ծանր ես ասում։ Թեթև։ Ոնց։ Ժողովուրդ կհանդիպենք, անպայման կհանդիպենք։ Ես ասում եմ, հանդիպելերի կհանդիպենք, միչև հանդիպել եք, երկու հատ ռիլս նկարեմ, ախ դրես շենքերի մոտ։ Okay, я готов։ Տիկնեգե պարոնայք, Սան Ֆրանցիսկոյում, Դաունթաունում, պիժամոյով ռիլս։ Գնաց։ Կայնեք, կայնեք հələ։ Հələ տարի, օս, կայն տարի։ Сегодняшний день у нас очень интересный получился. Выглядел как сон. Бывают же сны, которые снятся по кусочкам. Везде побывали, все сделали, но где-то не прогулялись, где-то просто кадры сняли, где-то зашли покушать, где-то ощущение, что какая-то каша была. Но эта каша была очень вкусная. Не понимаю вообще, как жизнь меняется так быстро. Вчера сидели, смотрели фотографии 10-летней давности. Как так быстро все меняется? Вроде бы так быстро, вроде бы так насыщенно. Года идут. Ах, приспасик! Что происходит? Мне кажется, очень много вопросов. И мало ответов.